մեր ընկերությունը նաև Սյունիք ֆուտբոլային ակումբի սեփականատերն է, որը դեռևս խիստ ժամանակավոր խաղում է առաջին լիգայում, և բնականաբար սա համընկնում է SS նախագիծը իր փիլիսոփայությամբ և սկզբունքներով համընկնում է մեր ընկերության սկզբունքներին, և մենք կողքի չենք կարող մնալ, և մասնակցությունը մեր շատ ուրախությամբ է մասնակցում, և մենք հավատում ենք, որ հայկական ֆուտբոլը գոնե եվրոպական ֆուտբոլին մի օր այսպես հավասար մրցակից կդառնա, և սա հնարավորություն է բոլոր երեխաների համար, սա փոքրիկ պատուհան է այս պահի դրությամբ, այդ երեխաների համար